Ռոբերտ Քոչարյանի եւ նրա նախկին ինտեգրաների գործը մտավ դատախննության փուլ։ Ավելի քան 1.5 տարի ձգված դատավարությունից հետո այսօր դատա որ Աննա Դանիբեկյանը հայտարարեց, որ ճահմարադրական կարգը տապալելու մեջ մեгааդրぼղ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա նախկին ինտեգրաների գործը մտավ դատակրնության փուլ նշենք երբ դատավորը հայտարարեց այս մասին ռոբերտ քոչարյանի փաստաբանները բոյկոտեցին դատական նիստը եւ հերացան ուստի այն հետաձգվեց հաջորդ շապա դատախազությունը կներկայացնի մեհադրական եզրակացությունը 2008 թվականի հետընտրական արունալի իրադարձությունների գործով ապստամբանյալ երկրորդ նախագահ ռոբերտ քոչարյանի եւ նրա նախկին երեք ընտակաների գործով դատավորությունը դանի վեկյանի վարույթում megenարկել է 2019 թվականի սեպտեմբերին գործը 1.5 տարի է չի մտնում հիմնական դատակրնության փուլ կողմ երբ միмянց են մեղադրում դատական նիստը ձգձգելու համար մասնավորապես մեղադրյալ կողմն ամբաստանյալներին է մատնացույցանում տարատեսակ միջնորդություններով դատաբարությունը ձգձգելու հարցում շնորհակալություն սիրելի հայերենակիցներ մենք հստակ ապմական շատ կարևոր շર્ժապողում ենք եւ Աрժանով որպեսի մենք հետ հայաց նաև ամփոփենք մեր անցած ճանապարհը նաև հավաքական partության պատճառները կարողանանք գնահատել ինչու համարեր partությունը եւ ինչու մենք չկարողացանք խոսապել այդ պարտությունից պարտությունը հնարավոր էր, որովհետեվ հնարավոր դարձավ, որովհետեվ մենք ցեյության չունեցանք տեսլական թե ինչպես են մեր երկրում դերի ունենալու փոփոխությունները։ Պարտվեցինք արտաքին ուժերի ազդեցությունների եւ դրա հետեւանքով իշխանության եկած քաղաքական ուժի անջարության եւ վախերի պատճառով Այս բոլոր վտանգներն այսօր էլ Հայաստանում կան, բայց միևնույն ժամանակ կա հստակ ապագան բնակչության մեծ մասի կողմից, որ մեր երկրում արմատական բարեփոխումները պետք է շարունակվեն եւ առաջիկա ընտրությունները այդ կարեւոր ապագամի մի մասն են։ Առաջիկա ընտրություններում իմ գլխավորած քաղաքական կուսակցությունը հանուն հանրապետության կուսակցությունը մեր կուսակցության գլխավոր նպատակը այս ուղերձը հանրությանը հասցնելն է գործող իշխանության բացթողումների անկարողության անճար անճարության հետևանքով երկիրը այս վիճակին հասցած պատճառները վերացնելու անզիջում араքելությամբ անցած առնվազն 25 տարվա բռնազավթված իշխանությունը իրավահաղաղական գնահատական տալը մեզ համար լինելու է անգյունակարային քանի դեռ համակարգային գնահատական չի տրվել անցյալի քրյական ռեժիմի կողմից պետության զավթմանը տնտեսական, քրթական, դիտական, դատական, քաղաքական, սոցիալական, բնական ռեսուրսների անվտանգության եւ այլ բնագավառներում համակարգային լուծումների փոխարեն հատային խնդիրների լուծման ուղղությամբ քայլերը հանդիպելու են ամբողանդակ դիմադրության գնահատականը չստացածների եւ նրանց հպատակների կողմից Երբ պետության 20 25-ամյա բռնազավթմանը չի դրվում իրավակայական գնահատական, երբ ազգակորցան ուսակցություններին եւ հրաապար գլուխներից յուրաքանչյուրին չի առաջադրվում պետության բռնազավթման մեջ անհատական մեгаվորության վերաբերյալ իրավական հետևանք առաջացնող քաղաքական գնահատական տեղի է ունենում այն, ինչի ականա տեսնենք այսօր։ Հայաստանը սպանած, հարստահարած, կեղեքած նախքին պաշտոնյաները, զինվորականները, ազգային անվտանգության

Մարտիկ ովքեր հետևողականորեն բանակից վերացրել են հետախուստությունը, ռազմավարական պլանավորումը, ովքեր եղել են բանակում գողական բարքերի հովանավորները, ովքեր անձնական պատասխանատվություն են կրում բանակում ինքնասպանությունների եւ սպանությունների համար, ովքեր vorakial եւ արդիական զորամաս եւ խրամատ կառուցելու փոխարեն անձնական հարստացում են դիզել, ովքեր արդիական եւ նոր սպառազինություն ձեռքբերելու փոխարեն բանակի վզին փաթաթել են եւ հովանավորել աշխարհի մի շարք երկրների կողմից հետախուզման մեջ գտնվող հանցագործներին և թույլ տเวล որ այդ մարտիկ բանակում որոշում կայացնեն Ազգային անվտանգության ծառայողները, ովքեր 25 տարի երկրում արտակին վտանգներ չեզոքացնելու, դրանց դեմ արժունավետ պայքար մղելու փոխարեն вороոքել են ներերկային անհանդուրժողական մտնոլորտը, նրանք ովքեր ույլ են տվել, որ երկրում հոկտեմբերի 27-ի օրը ունենա, ապրիլի 12-ի օրը ունենա, այս շենքը ծառայի որպես զորամաս։ Նրանք ում համար գլխավոր դատախազի ի

որն ովքեր առնվազն 98 թվականից կսած բոլոր համապետական ընդրություններում 100 հազարավոր ցայներ են հավելագրել համապետական ընդրություններում հիշեք እንดิ միշտ թողել եք հույսը որ կարող եք, եք երբևէ հավակնել որևէ դերակատարության մեր ժողովրդի եւ պետության կյանքում հարգելի նախագահություն հարգելի գործընկերներ սիրելի քաղաքացիներ ես միջազգային հանրությանը չեմ դիմելու այլ բոլորիս Ես հետևում եմ քաղաքական գուցե կոպիթն չի բառըս գզվրտոցին։ Այո, հետևում եմ դիտորթիպես եմ հետևում, որովհետև ոչ մի ձևով չեմ կարող ներգրավել այս պրոցեսում։ Ես իմ առաքելությունը բնավ դա չեմ համարում։ Այո։ Սին խոսքերն ու ոպոպուլիզմը Հայաստանը դարձրին այսպեսին։ Բոլորդ եթե միայն բավարար չափով գործ արած լինեիք, արդյոք կապրեինք այս նվաստացուցիչ ճորերը։ Այդ Երևանից ազատագրումը աշխարը ընկալեց որպես օկուպացիա։ Հաշվարկեք, գտեք այդ կետը։ Արցախի երեխաների երկը չպիտի լիներ թողեք ապրենքը։ <a>Արելենք Միքայել, որ դա չդառնար երազանք ու ցանկություն։ Այսօր բոլորը խոսում են Սյունիքից, Սահմաններից։ Իսկ ի՞նչ է կարել բոլորը, որ տարիներ շարունակ չդատարկվեին սահմանամերձ բնակավայրերը։ Եվ շատ երեխաներ ծնվեին ու այդ երեխաները ապրեին առանց սոցիալական խնդիրների, տանային նորմալ կրթություն, որ սուսուցի պակաս չլիներ դյուղերում, որ բժշկի խնդիր չունենար ոչ մի բկ, որ նույն Սյունիքի ու Մյուս մարզերի մեր երեխաների համար երազանք չմնար նորոգված դպրոցում սովորելը, նկարչական դպրոց ու մանկապարտեզ գնալը։ Ինչ է կարել բոլորը, որ չդատարկվեր դա Հայաստանը այս ճ압ը։ Քաղաքականություն ամեն արդի մանիպուլացնելու արվեստ եք դարձրել ու դրա համար սահման չեք ճանաչում Դա <th>հարեցրեք շահարկել զողված մեր տղաներին Դա <th>հարեցրեք օգտագործել նրանց մայրերի արցունքները Բավական է իրարից վրեժ ցուցեք վերջապես Ազատվեք իրար նկատմամբ ապտելության այս մեծ չափաբաժնից Լցվեք горծի Եկեք միասին լցվենք горծի հանուն մեր երկրի Չմոռանանք որ մենք դեռևս ունենք գերեվարված քաղաքացիներ եւ Հայաստանը գտնվում է հետ պատերազմյան ցնցումների մեջ շնորհակալ եմ